Այո, ճանաչում եմ Հայկ Սարգսյանին, իմ նախընտրական, մեր նախընտրական շտաբի պետն է եղել խորհրդանական ընտրությունների ժամանակ 2017 թվականին, նաև նրա հետ ընկերական հարաբերություններ եմ ունեցել մինչև միջադեպը և միջադեպից հետո. Համբաստանյանին Արթուր Այվազյանին անձամբ, եթե չեմ սխալվում, առաջին անգամ ենք հանդիպում, բայց երբ ես ազգային ժողովի պատգամավոր եմ եղել, նրանից նամակներ եմ ստացել և այդքանով գիտեմ։ Առաջարկում եմ ձեզ ուսմուր տալ այն ամենի մասին, ինչից տեղեկեք և կապված ես ուսմուր տալ։ Եթե չեմ սխալվում, 2017 թվականի մարտի 31-ին նախընտրական քարոզարշավի, խորհրդանական ընտրությունների նախընտրական քարոզարշավի վերջին օրը, ես տանն էի այդ ժամանակ, դա երևի երեկոյան ժամը 10-ի կողմերը կլիներ, եթե ինչ-որ բան, քանի որ 2 տարի անցել է, ես հնարավոր ինչ-որ մանրամասներ շփոթեմ, ամեն դեպս նախաքննական ցուցմունքում ինչքան հիշում եմ, բոլոր հնարավոր մանրամասնություններով գրել եմ, և եթե ժամկետի ժամերի ճշգրտության հետ կապված խնդիր լինի, կարծում եմ պետք է համեմատել նախաքննական ցուցմունքի հետ։ Ես տանն էի և զանգեցին ինձ, եթե հիշողությունս ինչ չի դավաճանում, էլի պետք է նախաքննական ցուցմունքի հետ համեմատել, կարծեմ Ալեն Սիմոնյանին զանգեց և ասաց, որ մեր տղաների վրա հարձակում է տեղում ունեցել։ Ես փորձեցի զանգել Հայկ Սարգսյանին, ավելի ճիշտ Հայկ Սարգսյանից վրա, որովհետև ես գիտեի, որ նախընտրական շրջանի վերջին օրն էր, և երբ որ ես նախընտրական շտաբ մտա և տեսա, որ ահագին չբաժանված բուկլետներ կա, Հայկին խնդրեցի, որ կազմակերպել և այդ վերջին ժամերը օգտագործել այդ բուկլետները բաժանել, և ես գիտեի, որ նրանք այդ գործով են զբաղված, և փորձեցի Հայկին զանգել, ավելի ճիշտ Ալեն Սիմոնյանը երևի կոնկրետ նշեց, որ Հայկենց վրա է հարձակում տեղ ունեցել, փորձեցի Հայկին զանգել, Հայկի հեռախոսը չպատասխանեց, հետո եթե չեմ սխալվում, էլի Ալենի միջոցով փորձեցի ասցի թող ինձ զանգենով կա դեպքի վայրում, ինձ զանգեցին և ասցին, որ այո միջադեպ է եղել, և ես նրանց ասի արագ այդ տարածքից հեռացեք և եկեք նախընտրական շտաբ, ինչու այդպեսի առաջադրանք դրեցի, որովհետև մտածում եմ, որ հնարավոր է շատ ավելի մեծ մասշտաբի ինչ-որ բան է, և ցանկացա, որպեսզի մեր ժողովուրդ հետևից դուրս գա, և անմիջապես հագնվեցի և դուրս եկա տնից, գնացի նախընտրական շտաբ, և այնտեղ ինձ պատմեցին, որ տեղի ունեցել հետևյալ են, իրենք երբ որ շենքում են եղել, իջել են, ես նախընտրական, այսպես ասաց, շարժական շտաբ ունեի, որը Ford Magnish-ի միկրոավտոբուս է, և հենց մոտեցա տեսա, որ նկարի վրա, իմ նկարի վրա, այսպես ներկով, ներկ է փչված նկարի վրա, և պատմեցին ինձ, որ երբ որ շենքից հիչել են, տեսել են, որ դրոշի վրա, մեքենայի վրա ամրացված դրոշը չկա, և երբ որ հետաքրքրվել են, թե ուր է դրոշը, և նաև նկատել են այդ ներկվածը նկարի, հարցրել են ուր է դրոշով ատարել,
մի քանի քաղաքացիներ են եղել այդտեղ կանգնած եւ նրանցից մեկը ասել է, որ ես եմ տարել եւ ըստ իրենց պատմածի ասել է, ինչ իրավունք ունեք ես դրոշը օգտագործել, խոսքը Հայաստանի Հանրապետության պետական դրոշի մասին է, եւ այդ ֆոնի վրա խոսակցությունը տեղի ունեցել, մեր տղաները ետ են պահանջել դրոշը եւ խոսակցությունը տեղի ունեցել, որից հետո որի ընթացքում այդ դրոշը տանող քաղաքացիներից մեկը կամ քաղաքացին, երևի ենթադրում եմ նա այդ գործողության մեջ, չգիտեմ, մենակ եղել թե չէ, հարվածել է Հայկ Սարգսյանին, բնականաբար մեր ժողովուրդը միջամտել են, փորձել են թույլ չտալ, որ հետագա հարվածներ տեղի ունենա, եւ այդ պրոցեսի ընթացքում այդ անձը հանել է զենքը, եւ հենց այդ պահին ներկաներից մեկը արագ արձագանքել է, հանել է եւ պահել է Հայկի վրա, եւ ներկաներից մեկը արագ արձագանքել է եւ խփել է նրա ձեռքին, զենքը ընկել է եւ զենքը իրենք վերցրել են, եւ հետագայում այդ միջադեպի դեպքի վայրից հեռացել են, որից հետո երբ որ ես իմացել եմ, որ զենքը նաև իրենց մոտ է, ասել եմ ուրեն, ցույց տվեք, ինձ ցույց են տվել զենքը, ես այդ զենքը վերցրել եմ եւ իհարկե առանց դիպչելու զենքին եւ անմիջապես ուղի եթեր եմ մտել Facebook-յան, հա, նախ կարևորը անմիջապես ազանգել եմ ոստիկանություն, պատմել ենք թե ինչ է տեղի ունեցել եւ ասել ենք, որ Երկդաշինքի նախընտրական շտաբի մոտ սպասում ենք, որպեսզի ոստիկանությունը գա եւ արձանագրի, որից հետո ուղիղ եթեր եմ մտել Facebook-յան մի մեջի եւ ցուցադրել եմ զենքը, ցուցադրել եմ այն նկարն, ինչ հա տեղի ունեցել շարժական շտաբի հետ, որից հետո նաեւ պատմել եմ այն, ինչ որ փոխանցել է, իհարկե այդտեղ Հայկ Սարգսյանը հրաժարվեց, որ իրեն ուղի եթերում ցույց տան, որտեվ իր վրա ակնհայտ վնասվածքներ կար, եւ զենքն էլ ես տեսա, որ նրա ներսում մարտական փամփուշտներ կային, եւ հետագայում ես չեմ հիշում զենքը ինչպես են ոստիկանությանը հանձնել, եթե չեմ սխալվում, ոստիկանությունը այդպես էլ չեկավ, լավ չեմ հիշում ուղղակի, ոստիկանությունը ոնց որ այդպես էլ չեկավ Տերյան հասցե, եւ ես ինքս գնացի դեպքի վայր, հետագայում նաեւ Մալացիա Սեբաստիա ոստիկանության բաժին, եւ եթե չեմ սխալվում, այնտեղ եմ զենքը հանձնել ոստիկանության։ Այսքան ընդհանուր առնում։ Շատ լավ։ Հարցեր ունենք, որ հետ հարց։ Հարցերը կարող են ենք հարցակումը դերում ունենալ։ Հա։ Հարցակումը կարծեմ, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, դա ապնա հարաբերական թաղամասում է, դա հստակ, բայց եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, Զորավար Անդրանիկի արձանից դեպի ձախ ընկած, աջ ընկած թաղամասում, եթե հիշողությունս չի դավաճանում, այնտեղ մի հատ այդպիսի բակ կա, ոնց որ թե բակ կա Շենքերի բակում։ Այո, շենքերի բակում։ Արդյոք չկան Եվ ասել են, որ անձը, որը այդ թեմայով ակտիվ խոսել է, ասել է, որ այդ դրոշը տարել է, դրել է իր ընկերոջ գերեզմանի վրա, թե ինչ որ էսպիսի խոսակցություն, այև կարևոր է, որ ինձ ասցին, որ այդ ակտիվ անձի վերաբերյալ խոսելիս օգտագործվում էր մանախ անունը կամ մականունը։ Ես քանի որ դեպքը 2 տարի առաջ է տեղի ունեցել, ես եթե չեմ սխալվում, շատ մանրամասն նախաքննական ցուցում եմ տվել հենց դեպքի կամ նույն օրը, կամ հաջորդ օրը, կամ մի քանի օր առաջ, երբ որ բոլոր հիշողությունները
թարմ էին, այնպես որ կարծում եմ, եթե ինչ-որ նյուանսներ կան, որոնք այս պահին չեմ հիշում, պետք է նախաքննության ցուցմունքը, ուղղակի ես նախաքննության ցուցմունքը տվել եմ, կարդացել եմ, մանրամասն նա եղել եւ ստորագրել եմ ամբողջը։ Մեղադրողներն էին անդրադառնում, որպեսզի պարոն Փաշինյանը անպայման գա որպես վկա, բայց ես չտեսա, որ գործի հետ կապված ճիշտ է շատ էական հարցեր հնչեն, բայց մեզ մոտ իմ հարցեր կան։ Հարգելի վկա, դուք ասացիք, որ դուք տեսաք, որ պատշճանակի մեջ կան մարդական փամփուշներ, բացատրեք ինչպես դա դուք նայեցիք, որտեղ տեսաք մարդական։ Տեսեք, ինքը ուրեմն այդ ինչ դա ռևոլվեր է կոչվում, հա, ռևոլվեր, թմբուկավոր ատրճանակ է։ Իմ ուղի եթե նայենք այն ժամանակվա, երբ որ այսպես պահում ենք փողի կողմից, երբ որ նայում ենք այս այդ թմբուկի անցքերի մեջ, երևում է, որ գնդակավոր փամփուշտ, այսինքն ոչ մարտական փամփուշտի փամփուշտը այլ կերպ առնում նրա դիմացը, այսպես սեղմվածություններ է ունենում, իսկ սրա դիմացը գնդակը երևում էր։ Այսինքն փամփուշտը երևում էր ոչ միայն հետևի կողմից, այլ նաև առջևի կողմից։ Ես հետևի կողմից վստահ չեմ, որ այդպես ուսումնասիրել եմ, բայց առջևի կողմից երևում էր, այսինքն նա, որ փողի դիմացը չի, կողքերն են, նրանց բավականի մոտիկ էր եւ երևում էր։ Այսպիսի հարց է, դուք հավանաբար հիշում եք, որ նախաքննությունը իրականացնում է քննիչ Սուրեն Նավոյան։ Սուրեն Նավոյանի հետ, բացի այն հարաբերությունից, որ դուք գործող վկա եք, ինքը նախաքննությունը վարող քննիչ, որևէ այլ հարաբերություններ ունեցել եք, թե ոչ։ Երկու։ Առ այսօր քննիչ Նավոյանի հետ այդ գործի հանգամանքների շրջանակում որևէ այլ հարաբերություն չեմ ունեցել, միայն հիշում եմ, որ 2018 թվականի իրադարձությունների ժամանակ, եթե չեմ սխալվում, քննիչ Նավոյանը այն իրավապահ համակարգի այն աշխատողներից էր, ովքեր աջակցություն էին հայտնել Հայաստանում տեղի ունեցող քաղաքական փոփոխությունների ոչ բռնի թավշյա հեղափոխությանը։ Շատ իսկ իրար շփում ունեցել եք մինչև նախաքննությունը շփում չեմ ունեցել, նախաքննության ընթացքում հարցաքննել է, նախաքննությունից հետո շփում հնարավոր է զանգ եղած լինի ինքը իրեն կամ ես ինքը ինձ կամ ես իրեն, վստահ չեմ, այդ պետք է ստուգվի, և հաջորդ շփումը եղել է հանրապետության հրապարակում, երբ որ ինքը եկել է և եթե չեմ սխալվում մոտեցել է և անձամբ հայտնել է, որ կամ դիմում է կրել կամ հայտարարություն է արել այդ կարգի ինչ-որ ինչի մասին կասեք, որ հաջորդ հարգելի դատարան, քննիչի վերաբերմունքը վկայի նկատմամբ, քննիչի անաչառությունը կասկածի տակ դնո հանգամանք կարող է հանդիսանալ, որովհետև իմ հարցը ավելի խորը ենթատեքստ ունի, քննիչը ոչ թե աջակցություն է հայտնել պարոն Փաշինյանի հանրահավաքի ժամանակ, քննիչը աջակցություն է հայտնել նաև պարոն Փաշինյանի կողմից ղեկավարված քաղաքական ուժին, և մենք գիտենք, որ այս գործով դժողը ո՞ր ժամանակ, այ հիմա եմ ուզում ճշտել, բայց չեմ հարցեր տալիս, պարոն Փաշինյանը նշեց, որ գործի նախաքննության ընթացքում ես աշխատում եմ հնարավորինս կոնկրետ տալ, որովհետև ես հիմա նաև հարցնելու եմ հեռախոսային խոսակցության բովանդակությունը, չափ որ պարոն Փաշինյանը կհիշի այդ խոսակցությունը, որովհետև այդ խոսակցության բովանդակությունն է կարող է
կարող է կասկածի տակ դնել, եթե ենթադրենք որոշակի բովանդակություն ունենա այդ կասկածություն, կարող է կասկածի տակ դնել քննիչի անաչառություն, չէ՞։ Դրա համար ես այդ հարցերը տալու եմ հարգելի դատարան։ Իհարկե ձեր իրավունքն է դրանք անել, բայց ես փորձեցի պարզություն մտցնել, թե ինչու եմ այդ հարցերը տալիս, որովհետև տեսեք, մեղադրյալը Արթուր Այվազյանը հանկարծ տեսնում է, որ այն քննիչը, որ իր գործը քննել է, հանրահավաքի ժամանակ, պարոն Փաշինյանի կազմակերպած հանրահավաքի ժամանակ իրաջակցությունն է հայտնում պարոն Փաշինյանի քաղաքական ուժին, եւ դուք եք գիտեք, այս ամբողջ դեպքը տեղի ունեցել նախընտրական այդ ժամանակահատվածում, եւ բոլոր մասնակիցները այս դեպքի, բացի Արթուր Այվազյանից, պարոն Փաշինյանի քաղաքական ուժի ներկայացուցիչներն են ներկայացնում։ Դրա համար ես կարծում եմ, հարցը կարևոր է։ Հասկանալի է։ Հանդեմ իրավունքը ձերն է, ես բացի հասկանալի եմ, ես նորից արձանագրել եմ, որ կան դատարան հայտնեց, որ նախաքննության ընթացքում քննիչ եւ դատարության մասնակից հարաբերություններ են եղել։ Միտեսեք հիմա դրան, եթե չի բավարարում, այսինքն մենք կասկածի տակ ենք դրում այդ հանգամանքը, եթե ուղեք կասկածի տակ դրելու որոշակի հանգամանք, այդ հանգամանքը արձանագրենք և դրանից բխող հարցեր կան։ Հարգելի դատարան, ես հիմա այս պայն ոչ մի կասկածներ չեմ հայտնում, ես այս պայն թողնա հարցեր եմ տալիս, որպեսզի բացատրեմ, ինչքան կարող եմ ունենալ իմ հարցը գործի հետ, և նաև ընդգծեցի, որ անգամ նախաքննությունից հետո քննիչը կարող է պարոն Փաշինյանի դեմ իսի բան ասած, օրինակ հեռախոսային խոսակցություն, ինչ որ կարող ասի, ես վաղուց ձեր կողմից էի, օրինակ, չէ՞։ Հիմա պարոն Փաշինյանը եթե ասի, ենթադրեք, որ քննիչը այդպես է իրան ներկայացել, որ այ ես եմ քննիչն եմ, որ միշտ ձեր կողմից էի, օրինակ, չէ՞։ Սա մի հատ օրինակ է, բայց մենք հիմա չենք կարող կանխատեսել, ինչ կասվի, չէ՞, իմ պատասխանը, իմ հարցին իմ պատասխանը։ Դրա համար ես կարծում եմ, ճիշտ կներ, թույլ տայք հարցը տայք, պատասխանը լսեինք, ու դա շատ ավելի կարճ կտեր, քան հիմա այս դեպատները։ Չէ, այստեղ հարցը կարճի երկարի չի ստեղծում։ Ինչ չեմ առարկում, որ այդ հարցերը պատասխանում են։ Այն հանգամանքը ինչ արդեն պարզը, որ հարաբերությունների հետ կապված, դրանից հետո հարցերը դեպի կասկածներ ու դեպի դրա համար վրա դինամիկ ընթացություն կարող են հարցեր ծագել։ Հարգելի դատան, ես անկեղծ ասած իհարկե հարգում եմ կողմերի իրավունքները եւ այլն, բայց ուզում եմ արձանագրել, որ ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, որ բոլոր հարցերին ամենայն մանրամասնությամբ պատասխանեմ։ Ես իմ պատրաստականությունն եմ արվում։ Ես դատարանից թաքցնելու որևէ բան չունեմ, այնպես որ պատրաստ եմ բոլոր հարցերին հնարավոր առավել մանրամասնությամբ պատասխանեմ։ Դու վերջի վերջի հարցերի ինչու եք պաշտպանում։ Որ ասեց Նավոյան եկավ, ինչը դիմում ա գրել, ինչի մասին, հա, տենց էր հարցը։ Հա, որ ասեցիք, մի անգամ ուտեղ հանդիպում ունեցել, այդ հանդիպման մանրամասնը չկան։ Ուրեմն ես կարծում եմ, որ այդ օրերին ես դա չեմ կարող հիշել, որ օրերն էր, Հանրապետության հրապարակում եղել են տասնյակ քննիչներ, ոստիկաններ, նույնիսկ չեմ բացառում դատավորներ, նույնիսկ չեմ բացառում պաշտպաններ, մեղադրյալներ, ամբաստանյալներ, դատախազներ, այնպես որ ասենք դա այդ ամենից ինչ որ տեղի ա ունեցել Հանրապետության հրապարակում ներկայացնել որպես իմ անձի կամ իմ մեր քաղաքական ուժի հետ շրջանակներում ամփոփող իրադարձություն ուղղակի ճիշտ ընկալում չէ։ Ես ուղղակի ինչպես բազմաթիվ այլ մարդիկ, այդ թվում եղել են ոստիկանության, չեմ կարող ասել ոստիկանության աշխատողներ, այլ իրավապահմարմինների աշխատողներ, իրանք եկել են եւ ասել, Նավոյանը կոնկրետ չեմ հիշում, ինքը ոնց որ ասես դիմում եմ գրել, թե չգիտեմ ինչ որ աշխատանքից եմ դուրս եկել եւ այլն, ինչ որ այդպեսի բան։ Հարցը առաջացավ նրանից, որպես մենք գիտենք, որ ինքն էլ ելույթ է ունեցել եւ հայտարարել է, որ սատարում է այդ քաղաքական ուժին, դրանից է բխում մեր հարցերը, բայց ես հիմա մի հարց եմ տամ ես առնում ու ես առնում ուրիշ հարց ունեմ։ Դուք ասացիք, որ նաեւ հեռախոսային խոսակցություն եք ունեցել, ասեք ու նախաձեռնությամբ եւ ինչի մասին։ Այդ հեռախոսային խոսակցությունը, եթե չեմ սխալվում, եղել է իհարկե այդ նախաքննության ավարտի շրջանում, եթե չեմ սխալվում, խոսքը գնացել է նրա մասին, ես հետաքրքրվել եմ ճիշտ արդյոք, որ գործի նախաքննությունը ավարտվել է։
եթե չեմ սխալվում, այդ դրա մասին է եղել խոսակցություն։ Համենայն դեպս վստահ եմ մի բանում, որ այդ խոսակցությունը կարող էր կապված լինել կամ կապված էր գործի ընթացքի հետ կապված ինչ-որ խնդրի, այսինքն ընթացակարգային ինչ-որ խնդրի, նախաքննության ավարտի կամ մոտավորապես այդպիսի մի բանի, կամ ինչ-որ տենց աշխատանքային բնույթ կրող հարց։ Այսինքն կարելի հաստատել ձեր պատասխանից, որ նախաձեռնությունը ձերն էր նրա հետ խոսելու։ Ենթադրում եմ, որ այո։ Դա կարծում եմ կարելի է ստուգել այդ հեռախոսի բաները, եթե դա նախաքննության համար կարևոր նշանակություն ունի։ Ես այդպես եմ հիշում, բայց կարծում եմ կարելի է հանել եւ ստուգել։ Շատ լավ։ Եվ մի հարց, դուք տեղյակ եք արդյոք, որ Արթուր Այվազյանի շորերը Քննիչի կողմից արգելավորվել են, որևէ բան չի արձանագրվել, որ գրպաններում կա, բայց երբ այդ շորերը հայտնվել են փորձագետի մոտ, ապա փորձագետի մոտ պարզվել է, որ բազմաթիվ փամփուշներ են առկա շորերի մեջ, որի վերաբերյալ փորձագիտական եզրակացություն է տրվել։ Տեղյակ եք այս մասին։ Ես պիտի տեղակ լինեմ, այնպես որ ես ունեմ իմանալ, որ դեռ հարցը բխել է ծառ։ Վստահ չեմ, որ տեղակ եմ այդ մանրամասներից։ Ինչո՞ւ դիվիդենդային կերպով քաղաքական խաղի մեջ օգտագործել, ես դա թույլ չեմ տա, քանի որ սա ինձ վերաբերելի գործն է, ես քաղաքական կերպով խաղերի չեմ մասնակցում, ես թույլ չեմ տա ինձ վերաբերելի քաղաքական ինչ-որ մեկը օգտագործի, ուստի այդ ձեռը պայմանում պետային և վարչապետին հարցեր տալու, ես որ շրջանակներ եմ։ Ես գիտեմ ինձ վերաբերելի գործի քաղաքարտերի օգտագործման սահմանները չափով տեղ, քանի որ օրեր առաջ ես դա տեսա, ստանից դուք չեք արդյոք ճում։ Ես էլ այդ առումով դեռ պայմանում ացել եմ, ասում եմ, իսկ ինչ օգտագործվի։ Դատարանը հարցեր ուզում։ Այո, շնորհակալ եմ։ Այո, ճանաչում եմ Հայկ Սարգսյանին, իմ նախընտրական, մեր նախընտրական շտաբի պետն է եղել խորհրդանական ընտրությունների ժամանակ 2017 թվականին, նաև նրա հետ ընկերական հարաբերություններ եմ ունեցել մինչև միջադեպը և միջադեպից հետո։ Համբաստանյանին, Արթուր Այվազյանին անձամբ, եթե չեմ սխալվում, առաջին անգամ ենք հանդիպում, բայց երբ ես ազգային ժողովի պատգամավոր եմ եղել, նրանից նամակներ եմ ստացել և այդքանով գիտեմ։ Առաջարկում եմ ձեզ ուսմունք տալ այն ամենի մասին, ինչից տեղեկ եք և կապված եք ուսմունքով։ Եթե չեմ սխալվում, 2017 թվականի մարտի 31-ին
նախընտրական քարոզարշավի խորհրդանական ընտրությունների նախընտրական քարոզարշավի վերջին օրը ես տանն էի այդ ժամանակ, դա երևի երեկոյան ժամը 10-ի կողմերը կլիներ, եթե ինչ որ բան, քանի որ 2 տարի անցել է, ես հնարավոր ինչ որ մանրամասներ շփոթեմ, ամեն դեպս նախաքննական ցուցմունքում ինչքան հիշում եմ, բոլոր հնարավոր մանրամասնություններով գրել եմ, և եթե ժամկետի ժամերի ճշգրտության հետ կապված խնդիր լինի, կարծում եմ պետք է համատել նախաքննական ցուցմունքի հետ։ Ես տանն էի և զանգեցին ինձ, եթե հիշողությունս ինչ չի դավաճանում, էլի պետք է նախաքննական ցուցմունքի հետ համատել, կարծեմ Ալեն Սիմոնյանին զանգեց և ասաց, որ մեր տղաների վրա հարձակում է տեղ ունեցել։ Ես փորձեցի զանգել Հայկ Սարգսյանին, ավելի ճիշտ Հայկ Սարգսյանից վրա, որովհետև ես գիտեի, որ նախընտրական շրջանի վերջին օրն էր, և երբ որ ես նախընտրական շտաբ մտա և տեսա, որ ահագին չբաժանված բուկլետներ կա, Հայկին խնդրեցի, որ կազմակերպել և այդ վերջին ժամերը օգտագործել այդ բուկլետները բաժանել, և ես գիտեի, որ նրանք այդ գործով են զբաղված, և փորձեցի Հայկին զանգել, ավելի ճիշտ Ալեն Սիմոնյանը երևի կոնկրետ նշեց, որ Հայկենց վրա է հարձակում տեղ ունեցել, փորձեցի Հայկին զանգել, Հայկի հեռախոսը չպատասխանեց, հետո եթե չեմ սխալվում, էլի Ալենի միջոցով փորձեցի ասցի թողին զանգենով կա դեպքի վայրում, ինձ զանգեցին և ասցին, որ այո, միջադեպ է եղել, և ես նրանց ասի արագ այդ տարածքից հեռացեք և եկեք նախընտրական շտաբ, ինչու այդպեսի առաջադրանք դրեցի, որովհետև մտածում եմ, որ հնարավոր է շատ ավելի մեծ մասշտաբի ինչ-որ բան է, և ցանկացա, որպեսզի մեր ժողովրդ հետերից դուրս գա, և անմիջապես հագնվեցի և դուրս եկա տնից, գնացի նախընտրական շտաբ, և այնտեղ ինձ պատմեցին, որ տեղի ունեցել հետևյալ են, իրենք երբ որ շենքում են եղել, իջել են, ես նախընտրական, այսպես ասած, շարժական շտաբ ունեի, որը Ford Magnish-ի միկրոավտոբուս է, և հենց մոտեցա, տեսա, որ նկարի վրա, իմ նկարի վրա, այսպես ներկով, ներկ է փչված նկարի վրա, և պատմեցին ինձ, որ երբ որ շենքից հիչել են, տեսել են, որ դրոշի վրա, մեքենայի վրա ամրացված դրոշը չկա, և երբ որ հետաքրքրվել են, թե ուր է դրոշը, և նաև նկատել են այդ ներկվածը նկարի, հարցրել են ուր է դրոշը, ով ատարել, մի քանի քաղաքացիներ են եղել է տեղ կանգնած, և նրանցից մեկը ասել է, որ ես եմ տարել, և ըստ իրենց պատմածի ասել էին, ինչ իրավունք ունեք ես դրոշը օգտագործել, խոսքը Հայաստանի Հանրապետության պետական դրոշի մասին է, և այդ ֆոնի վրա խոսակցությունը տեղի ունեցել, մեր տղաները ետ են պահանջել դրոշը, և խոսակցությունը տեղի ունեցել, որից հետո, որի ընթացքում այդ դրոշը տանող քաղաքացիներից մեկը կամ քաղաքացին, երևի ենթադրում եմ նա այդ գործողության մեջ, չգիտեմ, մենակ եղել թե չէ, հարվածել է Հայկ Սարգսյանին, բնականաբար մեր ժողովուրդը միջամտել են, փորձել են թույլ չտալ, որ հետագա հարվածներ տեղի ունենա, և այդ պրոցեսի ընթացքում այդ անձը հանել է զենքը, և հենց այդ պահին ներկաներից մեկը արագ արձագանքել է, հանել է և պահել է Հայկի վրա, և ներկաներից մեկը արագ արձագանքել է և խփել է նրա ձեռքին, զենքը ընկել է, և զենքը իրենք վերցրել են, և հետագայում այդ միջադեպի դեպքի վայրից հեռացել են, որից հետո երբ որ ես իմացել եմ, որ զենքը նաև իրենց մոտ է, ասել եմ ուր են, ցույց տվեք, ինձ ցույց են տվել զենքը, ես այդ զենքը վերցրել եմ, և իհարկե առանց դիպչելու զենքին, և անմիջապես ուղի եթեր եմ մտել Facebook-յան, հա, նախ կարևորը, անմիջապես զանգել եմ ոստիկանություն, պատմել ենք, թե ինչ է տեղի ունեցել, և ասել ենք, որ Երկդաշինքի նախընտրական շտաբի մոտ սպասում ենք, որպեսզի ոստիկանությունը գա և արձանագրի, որից հետո ուղիղ եթեր եմ մտել Facebook-յան իմեջի, և
ցուցադրել եմ զենքը, ցուցադրել եմ այն նկարն, ինչա տեղի ունեցել շարժական շտաբի հետ, որից հետո նաև պատմել եմ այն, ինչ որ փոխանցել է։ Իհարկե այդտեղ Հայկ Սարգսյանը հրաժարվեց, որ իրեն ուղի եթերում ցույց տան, որտեղ իր վրա ակնհայտ վնասվածքներ կար, եւ զենքն էլ ես տեսա, որ նրան ներսում մարտական փամփուշտներ կային, եւ հետագայում ես չեմ հիշում զենքը ինչպես են ոստիկանությանը հանձնել, եթե չեմ սխալվում ոստիկանությունը այդպես էլ չեկավ, լավ չեմ հիշում ուղղակի, ոստիկանությունը ոնց որ այդպես էլ չեկավ Տերյան հասցե, եւ ես ինքս գնացի դեպքի վայր, հետագայում նաեւ Մալացիա Սեբաստիա ոստիկանության բաժին, եւ եթե չեմ սխալվում, այնտեղ եմ զենքը հանձնել ոստիկանության։ Այսքան է ընդհանուր առմամբ։ Շատ լավ, հարցեր ունենք։ Հա, հարցակումը, հարցակումը կարծեմ, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, դա հապնա հարավարևմտյան թաղամասում է, այդ հստակ, բայց եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, Զորավար Անդրանիկի արձանից դեպի ձախ ընկած, աջ ընկած թաղամասում, եթե հիշողությունս չի դավաճանում, այնտեղ մի հատ այդպիսի բակ կա, ոնց որ թե բակ շենքերի բակում։ Այո, շենքերի բակում։ Արդեն չկան Եվ ասել են, որ անձը, որը այդ թեմայով ակտիվ խոսել է, ասել է, որ այդ դրոշը տարել է, դրել է իր ընկերոջ գերեզմանի վրա, թե ինչ որ էսպիսի խոսակցություն, այ եւ կարեւոր է, որ ինձ ասցին, որ այդ ակտիվ անձի վերաբերյալ խոսելիս օգտագործվում էր մանախ անունը կամ մականը։ Ես քանի որ դեպքը 2 տարի առաջ է տեղի ունեցել, ես եթե չեմ սխալվում, շատ մանրամասն նախաքննական ցուցմունք եմ տվել հենց դեպքի կամ նույն օրը կամ հաջորդ օրը կամ մի քանի օր առաջ, երբ որ բոլոր հիշողությունները թարմ էին, այնպես որ կարծում եմ, եթե ինչ-որ նյուանսներ կան, որոնք այս պահին չեմ հիշում, պետք է նախաքննության ցուցմունքը, ուղղակի ես նախաքննական ցուցմունքը տվել եմ, կարդացել եմ, մանրամասն աղել եւ ստորագրել եմ ամբողջը։ Մեղադրողներն էին ընդհանրապես, որպեսզի պարոն Փաշինյանը անպայման գա որպես վկա, բայց ես չտեսա, որ գործի հետ կապված ճիշտ է շատ էական հարցեր հնչեն, բայց մեզ մոտ իմ հարցեր կան։ Հարգելի վկա, դուք ասացիք, որ դուք տեսաք, որ պատրճանակի մեջ կան մարտական փամփուշտներ, բացատրեք ինչպես դա, նայեցիք որտեղ տեսաք մարտական։ Տեսեք, ինքը ուրեմն այդ ինչ դա ռևոլվեր է կոչվում, հա, ռևոլվեր, թմբուկավոր պատրճանակ է, իմ ուղի եթերը, եթե նայենք այն ժամանակվա, երբ որ այսպես պահում ենք փողի կողմից, երբ որ նայում ենք, այդ թմբուկի անցքերի մեջ երևում է, որ գնդակավոր փամփուշտ, այսինքն ոչ մարտական փամփուշտի փամփուշտը այլ կերպ առնում, նրա դիմացը այսպես սեղմվածություններ է ունենում, իսկ սրա դիմացը գնդակը երևում էր։ Այսինքն փամփուշտը երևում է ոչ միայն հետևի կողմից, այլ նաև առջևի կողմից։ Ես ետևի կողմից վստահ չեմ, որ այդպես ուսումնասիրել եմ, բայց առջևի կողմից երևում էր, այսինքն նա, որ փողի դիմացը չի, կողքերն են, նրանց բավականի մոտիկ է եւ երևում է։ Այսպիսի հարց է, դուք հավանաբար հիշում եք, որ նախաքննությունը իրականացնում է քննիչ Սուրեն Նավոյան։
Սուրեն Նաբոյանի հետ բացի այն հարաբերությունից, որ դուք գործով վկայ եք, ինքը նախաքննությունը վարող կնիչ, որևէ այլ հարաբերություններ ունեցել եք թե ոչ? Առ այսօր Քննիչ Նաբոյանի հետ այդ գործի հանգամանքների շրջանակում որևէ այլ հարաբերություն չեմ ունեցել, միայն հիշում եմ, որ 2018 թվականի իրադարձությունների ժամանակ, եթե չեմ սխալվում, Քննիչ Նաբոյանը այն իրավապահ համակարգի այն աշխատողներից էր, ովքեր աջակցություն էին հայտնել Հայաստանում տեղի ունեցող քաղաքական փոփոխությունների ոչ բռնի թավշյա հեղափոխությանը։ Մինչև նախաքննությունը շփում չեմ ունեցել, նախաքննության ընթացքում հարցաքննել է, նախաքննությունից հետո շփում հնարավոր է զանգ եղած լինի ինքը իրեն կամ ես ինքը ինձ կամ ես իրեն, վստահ չեմ, հետ պետք է ստուգվի, և հաջող շփումը եղել է հանրապետության հրապարակում, երբ որ ինքը եկել է, և եթե չեմ սխալվում, մոտեցել է և անձամբ հայտնել է, որ կամ դիմում է կրել, կամ հայտարարություն է արել, այդ կարգին չոր։ Ինչի մասին կասեք, որ հարգելի դատարան, Քննիչի վերաբերմունքը վկայի նկատմամբ, Քննիչի անաչառությունը կասկածի տակ դնող հանգամանք կարող է հանդիսանալ, որովհետև իմ հարցը ավելի խորը ենթատեքստ ունի, Քննիչը ոչ թե աջակցություն է հայտնել պարոն Փաշինյանի հանրահավաքի ժամանակ, Քննիչը աջակցություն է հայտնել նաև պարոն Փաշինյանի կողմից ղեկավարված քաղաքական ուժին, և մենք գիտենք, որ այս գործով դժողը որ ժամանակ, այ հիմա եք ուզում ճշտել, բայց չեմ հարցեր տալիս, պարոն Փաշինյանը ինքնուրույն նշեց, որ կողմի նախաքաղաքական ընթացքում գործնական առաջություն արել, որքեր քանի չի բավարարում հարցերը խփում չես, ես աշխատում եմ հնարավորինս կոնկրետ տալ, որովհետև ես հիմա նաև հարցնելու եմ հեռախոսային խոսակցության բովանդակությունը, չափ որ պարոն Փաշինյանը կհիշի այդ խոսակցությունը, որովհետև այդ խոսակցության բովանդակությունն է կարող է կասկածի տակ դնել, եթե ենթադրենք որոշակի բովանդակություն ունենա այդ խոսակցությունը, կարող է կասկածի տակ դնել Քննիչի անաչառությունը, չէ՞։ Դրա համար ես այդ հարցերը տալու եմ հարգելի դատարան, իհարկե ձեր իրավունքն է դրանք անել, բայց ես փորձեցի պարզություն մտցնել, թե ինչու եմ այդ հարցերը տալիս, որովհետև տեսեք, մեղադրյալը Արթուր Այվազյանը հանկարծ տեսնում է, որ այն Քննիչը, որ իր գործը քննել է հանրահավաքի ժամանակ, պարոն Փաշինյանի կազմակերպած հանրահավաքի ժամանակ, իր աջակցությունն է հայտնում պարոն Փաշինյանի քաղաքական ուժին, և դուք եք գիտեք, այս ամբողջ դեպքը տեղի ունեցել նախընտրական այդ ժամանակահատվածում, և բոլոր մասնակիցները այս դեպքի, բացի Արթուր Այվազյանից, պարոն Փաշինյանի քաղաքական ուժի ներկայացուցիչներն են ներել, դրա համար ես կարծում եմ հարցը կարևոր է, հասկանալի, հանելու իրավունքը ձերն է, ես բացի հասկանալի եմ, ես նորից արձանագրել եմ, որ կան դատարան հայտնեց, որ նախաքաղաքական ընթացքում Քննիչ և կատարության մասնակից հարաբերություններ են ներել, հիմա դրան եթե չի բավարարում, այսինքն մենք կասկածի տակ ենք դնում այդ հանգամանքը, եթե ուղեք կասկածի տակ դնելու որոշակի հանգամանք, այդ հանգամանքը արձանագրենք և դրանից բխող հարցեր կան։ Հարգելի դատարան, ես հիմա այս պայն ոչ մի կասկածներ չեմ հայտնում, ես այս պայն տարբեր հարցեր եմ տալիս, որպեսզի բացատրեմ ինչ կարող եմ ունենալ իմ հարցը գործի հետ, և նաև ընդգծեցի, որ անգամ նախաքննությունից հետո Քննիչը կարող է պարոն Փաշինյանի դեմիսի բան ասած, օրինակ հեռախոսային խոսակցում, ինչ որ կարող ասի, ես վաղուց ձեր կողմից էի, օրինակ, չէ՞, հիմա պարոն Փաշինյանը եթե ասի, ենթադրեք, որ Քննիչը այդպես է իրան ներկայացել, որ այ ես Քննիչն եմ, որ միշտ ձեր կողմից էի, օրինակ, չէ՞, սա մի հատ օրինակ է, բայց մենք հիմա չենք կարող կանխատեսել
ինչ կասվի, չէ՞ ի պատասխան, իմ հարցին ի պատասխան, դրա համար ես կարծում եմ ճիշտ կներ, թույլ տայք հարցը տայք, պատասխանը լսենք, ու դա շատ ավելի կարճ կտեր, քան հիմա այս դեպատները։ Չէ, այստեղ հարցը կարճի երկարը չի ստեղծում։ Ինչ չեմ առարկում, որ այդ հարցը պատասխան։ Այն հանգամանքի մեջ արդեն պարզը, որ հարաբերությունները հետ կապված, դրա այդ հոտով հարցերը դեպի կասկածներում է դրա համար վրա դիտավոր ընդհատություն, կարող են հարցեր ծագել։ Հարգել դատան, ես անկեղծ ասած իհարկե հարգում եմ կողմերի իրավունքները եւ այլն, բայց ուզում եմ արձանագրել, որ ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, որ բոլոր հարցերին ամենայն մանրամասնությամբ պատասխանեմ։ Ես իմ պատրաստականությունն եմ արվում։ Ես դատարանից թաքցնելու որևէ բան չունեմ, այնպես որ պատրաստ եմ բոլոր հարցերին հնարավոր առավել մանրամասնությամբ պատասխանեմ։ Դու վերջի վերջի հարցը հիշում ես պաշտպանի՞ որ ասեց Նավոյանը եկավ ինչը դիմում ա գրել ինչի մասին, հա, այտենց էր հարցը։ Հա, որ ասեցի մի անգամ ուտեղ հանդիպում ունեցել, այդ հանդիպման մանրամասն ժողովի։ Ուրեմն ես կարծում եմ, որ այդ օրերին ես դա չեմ կարող հիշել, որ օրերն էր Հանրապետության հրապարակում եղել են տասնյակ քննիչներ, ոստիկաններ, նույնիսկ չեմ բացառում դատավորներ, նույնիսկ չեմ բացառում պաշտպաններ, մեղադրյալներ, ամբաստանյալներ, դատախազներ, այնպես որ ասենք դա այդ նախինչ ինչ որ տեղի ա ունեցել Հանրապետության հրապարակում ցույց ներկայացնել որպես իմ անձի կամ իմ մեր քաղաքական ուժի հետ շրջանակներում ամփոփող իրադարձություն ուղղակի ճիշտ ընկալում չէ։ Ես ուղղակի ինչպես բազմաթիվ այլ մարտիկ այդ թվում եղել են ոստիկանության, չեմ կարող ասել ոստիկանության աշխատողներ, այլ իրավապահ-մարմինների աշխատողներ, իրանք եկել են եւ ասել Նավոյանը կոնկրետ չեմ հիշում, ինքը ոնց որ ասես դիմում եմ գրել, թե չգիտեմ ինչ որ աշխատանքից եմ դուրս եկել եւ այլն, ինչ որ այդպեսի։ Եվ հարցը առաջացավ նրանից, որովհետև մենք գիտենք, որ ինքն էլ ելույթ է ունեցել եւ հայտարարել է, որ սատարում է այդ քաղաքական ուժին, դրանից է բխում մեր հարցերը, բայց ես հիմա մի հարց եմ տամ ես առնում ու ես առնում ուրիշ հարցնա։ Դուք ասացիք, որ նաեւ հեռախոսային խոսակցություն եք ունեցել, կասեք ու նախաձեռնությամբ եւ ինչի մասին։ Այդ հեռախոսային խոսակցությունը, եթե չեմ սխալվում, եղել է իհարկե այդ նախաքննության ավարտի շրջանում, եթե չեմ սխալվում, խոսքը գնացել է նրա մասին, ես հետաքրքրվել եմ ճիշտ է արդյոք, որ գործի նախաքննությունը ավարտվել է, եթե չեմ սխալվում, դրա մասին է եղել խոսակցություն։ Համենայն դեպս վստահ եմ մի բանում, որ այդ խոսակցությունը կարող էր կապված լինել կամ կապված էր գործի ընթացքի հետ կապված ինչ-որ խնդրի, այսինքն ընթացակարգային ինչ-որ խնդրի, նախաքննության ավարտի կամ մոտավորապես այդպիսի մի բանի, կամ ինչ-որ տենց աշխատանքային բնույթ կրող հարց։ Այսինքն կարելի հասկանալ ձեր պատասխանից, որ նախաձեռնությունը ձերն էր նրա հետ խոսելու։ Ենթադրում եմ, որ այո։ Դա կարծում եմ կարելի է ստուգել այդ հեռախոսի բաները, եթե դա նախաքննության համար կարևոր նշանակություն ունի, ես այդպես եմ հիշում, բայց կարծում եմ կարելի է հանել եւ ստուգել։ Շատ լավ։ Եվ մի հարց, դուք տեղյակ եք արդյոք, որ Արթուր Այվազյանի շորերը քննիչի կողմից արգելավորվել են, որևէ բան չի արձանագրվել, որ գրպաններում կա, բայց երբ այդ շորերը հայտնվել են փորձագետի մոտ, ապա փորձագետի մոտ պարզվել է, որ բազմաթիվ փամփուշներ են առկա շորերի մեջ, որի վերաբերյալ փորձագիտական եզրակացություն է տրվել։ Տեղյակ եք այս փաստից։ Ես պիտի տեղյակ լինեի։ Չէ, ես ունեմ իմ անունը, որտեղ հարցը բխել է սրանից։ Վստահ չեմ, որ տեղյակ եմ այդ մանրամասներից։ Պաշտպանական բոլոր հարցերին։ Գներ խնդրում, ես անկեղծ ասած հարց եմ պատրաստել, բայց քանի որ ուղղակի առաջ քաղաքական դաշտ ներկայացնող բանկերից մեկը արդեն Արամ Մարությունյան փորձեցին այս քրեական գործ կոչված սպասը ինչ-որ դիվիդենտային կերպով քաղաքական խաղի մեջ օգտագործել, ես ես դա թույլ չեմ տա, քանի որ սա ինձ վերաբերելի գործն է, ես քաղաքական կերպով խաղերի չեմ մասնակցում, ես թույլ չեմ տա ինձ վերաբերելի քաղաքական ինչ-որ մեկը օգտագործի,
Ուստի ձեռը պայմանում պետային և վարչապետին հարցեր տալու պես որ շրջանակներում։ Ես գիտեմ ինձ վերաբերելի գործի խաղակարտերի օգտագործման սահմանները չափով տեղ, քանի որ օրեր առաջ ես դա տեսա, ստանից դուր չեկա գործից։ Ես էլ տալու դեռ պայմանում հարցերս, որ իսկ չի օգտագործվի։ Դատանը հարցեր Ես շնորհակալ եմ։